Խոսելով մարտահրավերության դեմ պայքարի վարչության համագործակցության մասին, առաջ դեմ համարում եմ գծել ինչպես օտարերկրյա իրավապահ մարմինների եւ միջազգային կառույցների, այնպես էլ այլ իրավապահ Հայաստանի Հանրապետության այլ իրավապահ մարմինների հետ համագործակցության կարեւորությանը, որի խորացման եւ զարգացման նպատակով 2020 թվականին մեծ ջանքեր են գործադրվել։ 2020 թվականին շարունակվել է արդյունավետ համագործակցությունը ինչպես ազգային անվտանգության ծառայության, այնպես էլ հեռոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության հետ։ Համատեղ իրականացվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, այդ թվում վերահսկելի մատակարարում և գնում, ինչի արդյունքում հայտնաբերվել և ապօրինի շրջանառությունից դուրս են բերվել թմրամիջոցների և հոգեմետ նյութերի առանձնապես խոշոր խմբականակներ։ Կարող եմ մի դեպք նշել, որ 2020 թվականի սեպտեմբերին մենք ազգային անվտանգության ծառայության հետ համատեղ հայտնաբերեցինք ադամանդների ապօրինի ներմուծման դեպք։ Հայաստան Հանրապետությունում գործունեություն ծավալող մի ընկերության անվան Արաբական Միացյալ Էմիրություններից ներմուծվել էին մշակված ադամանդե քարեր, որոնց մաքսային արժեքը հայտարարվել էր 72.014.112 ՀՀ դրամ, իսկ քաշը 1776.84 մետր քառակ։ Այնինչ պարզվել է, որ նշված ադամանդների իրական քանակը գերազանցում է հայտարարված քանակը շուրջ 2.5 անգամ և շուկայական արժեքն ավելին է, քան 420 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամը։ Համագործակցության մասին խոսելիս կուզեմ անդրադառնամ նաև միջազգային համագործակցությանը, կոնկրետ կուզեմ շեշտեմ DEA-ի հետ մեր համագործակցությանը, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների Արդարադատության Դեպարտամենտի թմրամիջոցների դեմ պայքարի վարչության մասին է խոսքը։